Պարոն Շահրմազանով, ինչպես է գնահատում 3 Սերժ Սարգսյան Ալիև հանդիպումը, թեև հայտարարությունից Մինսկի խմբի համանախագահների պարզ դարձավ, որ կողմերը հաստատել են խաղաղ կարգավորման պատրաստակամությունը, նաև հետաքննության մեխանիզմների տեղադրումը, բայց այսօր մենք տեսանք արդեն, որ սահմանը դարձյալ լարված է, ինչով եք պայմանավորվում։ Նախ սահմանային լարվածության հետ կապված, ուզում եմ նշեմ, որ ցավակցում եմ մեր զոհված ինձարարուհին, նրա ընտանիքին, մեզ բոլորիս, և կարծում եմ, որ մենք պետք է և դիվանագիտության ասպարեզում, և մեր անվտանգության պահպանման ասպարեզում լինենք աչալուրջ։ Ինչ վերաբերում է երեկվա հանդիպումներին, որովհետև պարոն նախագահը մեկ հանդիպում չի ունեցել, և Տիկին Մոգերինի, և պարոն Քերի, և այնուհետև ընդլայնված կազմով համանախագահների, համանախագահ երկրների արգործ նախարարների և Ադրբեջանի իր գործընկերոջ հետ։ Ես ծանոթացել եմ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտաքին գործերի նախարարների հայտարարությանը, և պետք է նշեմ, որ այդ հայտարարությունը իր մեջ ներառում է այն թեզիսները, որի մասին ապրիլին խոսել է Հանրապետության նախագահը։ Եվ խոսեմ առարկայական։ Առաջին, Հանրապետության նախագահը ապրիլին նշեց, որ 94 թվականից հրադադարը, որը նաև վերահսկվել է 95-ին, պետք է լինի միակ փաստաթուղթը, որի վրա մենք պետք է շարունակենք բանակցությունները։ Այսինքն նոր զինադադարի պայմանագրի կնքումը անթույլատրելի է, որովհետև կա 94 թվականի ստորագրված զինադադար։ Մինսկի խմբի համանախագահ երկրների Միացյալ Նահանգների պետքարտուղարը, Ֆրանսիայի արտգործնախարարը, Ռուսաստանի արտգործնախարարը իրենց միասնական հայտարարության մեջ հստակ արձանագրեցին առաջին, որ 94 թվականի զինադադարը գործում է, որ 94 թվականի զինադադարը գործում է և միակ փաստաթուղթն է։ Այսինքն 94 թվականի զինադադարում, երեխեք ջան, հստակ ամրագրված է Լեռնային Ղարաբաղի ստորագրությունը։ Երբ որ Լավրովը, Քերին և Ֆրանսիայի արտգործնախարարը խոսում են և փաստաթղթային հայտարարություն են տարածում, որ 94 թվականի զինադադարը գործում է, սա գործում է իր ողջ հետևանքներով։ Անուղղակիորեն այդ հայտարարության մեջ նշվում է, որ Լեռնային Ղարաբաղը կողմ է, առանց Լեռնային Ղարաբաղի որևէ մեկը չի կարող լուծել այդ խնդիրը։ Եվ 94 թվականի զինադադարի ստորագրման տրամաբանությունը պետք է շարունակվի։ Այլ նոր տրամաբանություն, այլ նոր փիլիսոփայություն, այլ նոր սկզբունք չի կարող լինել։ Այսինքն առաջին, Ադրբեջանը այստեղ չհաջողեց, որովհետև Ադրբեջանի նպատակն էր նախ և առաջ չեղյալ հայտարարել 94 թվականի զինադադարը։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության նախագահի առաջարկը ընդունվեց, և երրորդ, վերահաստատվեց, որ Լեռնային Ղարաբաղը բանակցությունների կողմ է և կոնֆլիկտի կողմ է։ Երկրորդը, տարիներ շարունակ հայկական կողմերը, թե Հայաստանի Հանրապետությունը, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշել են, որ մենք միայն կողմ ենք շփման գծում հետաքննության մեխանիզմների իրականացմանը վստահություն ավանապնդելու ուղղությամբ։ Միակ կողմը, որը դեմ է հանդես եկել հետաքննության մեխանիզմների իրականացմանը, եղել է Ադրբեջանը իր նախագահով հանդես։ Ինչ էին ասում նրանք։ Նրանք ասում էին, հողերից դուրս եկեք, նոր ներդնենք մեխանիզմներ։ Մենք տեսանք, որ այստեղ ևս Ադրբեջանը իր նպատակին չհասավ։ Իսկ Հայաստանի Հանրապետության նախագահի առաջարկը, որ հետաքննության մեխանիզմների իրականացումը պարտադիր է այս փուլում, ընդունվեց ոչ թե մեկ, այլ 3 համանախագահ երկրների կողմից։ Չորրորդ, բացառապես խաղաղ կարգավորում պետք է լինի։ Բացառապես, այսինքն Ադրբեջանի նպատակը զինադադարը խախտել, նոր զինադադար պարտադրել, նոր զիջումներ կորզել, նոր քաղաքական փաստաթուղթ ի հայտ բերել, Ղարաբաղին հանել բանակցությունների կողմից չի իրականացավ։ Եվ մեկ բառով եթե ասենք, այս հայտարարությունը ցույց է տալիս, որ Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարները, որ պաշտոնական Վաշինգտոնը, պաշտոնական Փարիզը և պաշտոնական Մոսկվան ընդունել են պաշտոնական Երևանի առաջարկները և ունեն նույն տեսլականը, ինչ որ պաշտոնական Երևանը։
Եվ ընդհանուր առմամբ կարող ենք ասել, որ նախագահ Սարգսյանի առաջարկները ընդունվել են եւ ընդունվել են ոչ միայն բանավոր, այլ իրենց արտացոլումն են ստացել երեկվա հայտարարության մեջ։ Եվ սա շատ կարևոր է։ Այսինքն, բանակցություններից վերսկսման համար Հանրապետության նախագահը տրվել էր մի շարք առաջարկներ եւ թեզիսներ, եւ երեկ եւ Վաշինգտոնը, եւ Մոսկվան, եւ Փարիզը հստակ նշեցին, որ նրանք համամիտ են պաշտոնական Երևանի կարծիքի հետ։ Եվ երկրորդը, վերահաստատելով 94 թվականի զինադադարի ռեժիմը, նրանք անուղարկելիորեն ընդունում են, որ այլ սկզբունքներ չեն կարող գործել, եւ բնականաբար պաշտոնական Բաքվի բոլոր պահանջները չիրականացան։ Գոնե արտակուստ այս հայտարարության տեքստի մեջ պաշտոնական Բաքվի որևէ պահանջ, որևէ առաջարկ չիրականացել։ Եվ բնականաբար սա առաջինը հնարավոր եղավ մեր բանակի, մեր զինվորների քաջության շնորհիվ, եւ զինվորների հաջողությունը, զինվորների ձեռքբերումը, մեր պաշտպանական ուժերի եւ մեր բանակի ձեռքբերումը երեք ամրագրվեց ու ամրապնդվեց այս հայտարարությամբ։ Հիմա հաջորդ քննարկումներին, հանդիպումներին Լեռնային Ղարաբաղը մասնակցելու է։ Սա ընդամենը զինադադարի վերահաստատում էր եւ խաղի կանոնների վերահաստատում։ Մենք նախ պետք է տեսնենք Ադրբեջանը կհետևի այս օրդորներին, թե չէ։ Կհետևի իսկ ստանձնած պարտավորությանը, թե չէ։ Եվ դրանից հետո արդեն նոր խոսք է գնում հունիսին եւ առաջիկա ամիսների ընթացքում նոր հանդիպումների հնարավորության վերաբերյալ։ Դա արդեն հետագայում կերևա։ Իսկ այն, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի բանակցային կողմ, սա նոր չէ։ Ապրիլյան պատերազմից հետո համանախագաները եւ ռուսաստանցի համանախագահ Պոպովը Երևանում դա պաշտոնապես հայտարարեց։ Եվ երեք, բացեք այդ պարբերությունը եւ տեսեք, առաջի պարբերությունն է 94-95 թվականի զինադադարի պայմանների ամրագրումը, հանրահայտորեն ընդունելը այդ զինադադարի պայմանները, խոսում է մի կարևոր փաստի մասին, որ զինադադարի պայմանագիրը պետք է հարգել իր բոլոր սկզբունքներով։ Իսկ սկզբունքներից հիմնականը նա է, որ Լեռնային Ղարաբաղը բանակցությունների կողմ է։ Եվ ամենակարևորը, որ ուզում եմ սա բոլորը լսեք եւ տեղ հասցնեք մեր հանրությանը, Ադրբեջանը ձախողվեց Եվրազմական դաշտում, Ադրբեջանը հաջողության չհասավ եւ ձախողվեց երեք Վիեննայում։ Այսինքն իր արջև դրված խնդիրները նա չլուծեց։ Իսկ հայկական կողմը, այն երեք պահանջները, որի մասին խոսել է հայկական կողմը, այն առաջարկությունները, որը ապրիլի 2-ից սկսած Հայաստանի Հանրապետության նախագահը արել է, առաջինը ԵԱԿ դեսպաների հետ հանդիպման ժամանակ, այնուհետև Գերմանիայում Մերկելի հետ հանդիպման ժամանակ, այստեղ Մեդվեդևի եւ Լավրովի հետ հանդիպման ժամանակ, Bloomberg-ին տված հարցի պատասխանի ժամանակ, մեր ընդհանուր քննարկումների ժամանակ, այսօր մենք տեսնում ենք, որ հայկական կողմի եւ նախագահ Սարգսյանի առաջարկներն ու թեզիսները տեղ են գտել այս հայտարարության մեջ։ Պարոն Շահմազանը, բայց ինչ երաշխիքներ կան, նկատի ունեմ, որ ապրիլի 5-ին եւս ստացած ենք ձեռքբերված պայմանավորվածություն կրագի դատարացման եւ այլն, բայց դրանից հետո Ադրբեջանը շարունակեց գնդակոծել, ռմբակոծել եւ զամանին նաեւ զոհեր եղան։ Հիմա ինչ երաշխիքներ կա, որ այս հանդիպումից հետո այդ ամեն ինչը կպահպանվի։ Հաջողությունը հաղթանակը կլինի այն ժամանակ, երբ որ Արցախը լինի միջազգայինորեն ճանաչված։ Ես ասքոս կգնում եմ 3 Վիեննայում հայկական կողմի ձեռքբերումի մասին։ Եթե մի փոքր բան այնպես չլինում, 7 անգամ, մարկա 7 միլիոն անգամ մեծացնում է, ներկայացնում է հանրությանը։ Հիմա եթե եղել է ձեռքբերում, եթե Քերին, Ֆրանսիայի արտգոզնախարարը, Ռուսաստանի արտգոզնախարարը պաշտոնապես իրենց ստեյթմենտի մեջ ընդունում են նախագահի առաջարկները, եւ Ադրբեջանի ու Ալիևի որևէ առաջարկ չի ընդունվում, չասենք դա։ Իսկ երաշխիքը մեկն է, դա մեր բանակն է։ Եվ երաշխիքը միջազգային հանրությունը պետք է լինի։ Հիմա պետք է, եթե Ալիևը չի ընդունում իր տրված խոստումը, իր ստորագրությունը, բնականաբար այստեղ, ինչպես նախկինում եմ ասել, միջազգային հանրությունը եւ առաջինը Մինսկի խմբը պետք է սանկցիաներ կիրառի Ադրբեջանի նկատմամբ, որովհետեւ մենք տեսել ենք բազում օրինակներ, երբ այս կամ այն միջազգային սուբյեկտը չի ընդունում իր ստանձնած պարտավորությունները, դա ենթարկվում է սանկցիաների։ Հիմա առաջինը դա մեր բանակի հզորությունն է, մեր ազգի միասնությունն է, Հայաստան, Արցախ, Թուրքի միասնությունն է, ձեր բոլորի եւ մեր բոլորի միասնությունն է, եւ երկրորդը նաեւ միջազգային հանրության հետեւողականությունը, որպեսի կողմերը
եւ Հայաստանը, եւ Լեռնային Ղարաբաղը, եւ Ադրբեջանը հետևեն այն պայմանավորվածություններին, որոնք ձեռք են բերվել։ Ես Ադրբեջանի փոխարեն չեմ կարող խոսել, որովհետեւ Ադրբեջանը այս տարիների ընթացքում ապացուցել է, որ ինքը վստահելի գործընկեր չէ։ Ադրբեջանն է այդ 94 թվականի սինյալատարը ստորագրել եւ Ադրբեջանն էր փորձում եւ ՄԱԿ-ից եւ ԵՀԿ-ում այդ 94 թվականի սինյալատարին ապրիլյան պատերազմից հետո հրաժարվել, բայց ունենք այն, ինչ ունենք։ Դժբախտաբար դա է մեր հարևանը։ Դժբախտաբար, ասում եմ, թշնամուն հակառակորդի մեջ է պետք է մարդ բախտ ունենա։ Հիմա եթե մեր բախտը չբերել, դրա համար էլ եմ ասում, երկու երաշխիք ունենք։ Այո, երաշխիք համար մեկ, դա մեր պետությունն է, Արցախի պետությունը եւ մեր միասնությունը, մեր բանակը, մեր կամավորները, մեր երիտասարդները, մեր հասարակությունը, եւ երկրորդը միջազգային հանրությունը, որը պետք է հարգի իր ինստանցնաս պարտավորությունները։ Պարոն Շարմազանդով, մյուս ամիս նույնպես հանդիպումն է պլանավորվում նոր փաստաթուղթ։ Որն ասում են, այնտեղ գրած է, որ հնարավոր կա, հնարավորություն կա հունիսին, եւ կողմերը կքննարկեն այդ կոնկրետ հնարավորությունը։ Նոր փաստաթուղթ հնարավոր է ձևավորվի, թե մադրիդյան սկզբունքները ակտուալ են։ Մերեք հիմա ամեն ինչ լինի հերթով։ Հետո թող մի հատ իրականում Վիեննայում իր պայմանավորվածությունը կյանքի կոչվի, երբ որ Վիեննայում պայմանավորվածությունը կյանքի կոչվի, եւ հետաքննության ամեն ինչ հերթով պետք է այն, այնտեղ Լավրովն էլ ասել փուլ առ փուլ, հետաքննության մեխանիզմները կներդրվեն, հետաքննության ընթացքում միջազգային հանրությունը այլևս հավասարության նշան դնող հայտարարություն չի անի, որովհետեւ հետաքննությունը պետք է պարզի չէ, ով ա խախտել։ Այդ մեխանիզմները կներդրվեն, դրանից հետո արդեն դահիճն ու զոհը նույն հավասարության նշան չի դրվի, եւ դրանից հետո արդեն ամեն ինչ կիրառվի, ամեն ինչ պետք է գնանք հերթով։ Առաջինը հասել ենք նրան, որ 94-ի զինադադարը ընդունվեց, ախպեր ջան։ Ալիևն ասում էր ոչ, նոր, հիշում եք, նրանք Մեդան էին վերում Մոսկվայում, ինչ որ պայմանավորվածություն, մենք ասում ենք, որ Մոսկվայում ընդամենը բանավոր կրակի դադարեցման բանավոր պայմանավորվածություն են ցերկվել։ Ի զինադադարը 94 թվականին ա եղել։ Հանրապետության նախագահը այստեղ ասեց։ Եվ մի վախեցեք, երբ որ դրական բան կա, մի վախեցեք, ասեք։ Շտաբիտակում շփման գծիվող երկայնքում դուք ո՞նց եք պատկերացնում։ Եվ դա հնարավորություն չի տա, այսպես ասած, լեգիտիմացնել։ Ոչ, դա պատկերացնում եմ այնպես, որ ԵԱՀԿ ներկայացի եւ գրասենյակի լիազորությունները եւս պետք է ընդլայնվեն, դրա մասին էլ հանրապետության նախագահը խոսել, եւ այդ կետը եւս ներառված է մեր, ասենք, մեր արգոզնախարների հայտարարության մեջ։ Մենակ ամեն դուք անում չէ մի անգամից եք ուսում։ Եթե մենք խոսում ենք 94 թվականի զինադադարի մասին, ուրեմն պետք է վերադառնանք այն իրավիճակին, որը եղել է 94 թվականի մայիսի 12-ի դրությամբ։ Սերժ Սարգսյանը նախապայման չի դրել, Սերժ Սարգսյանը գաղափարներ ու առաջարկներ ներկայացրել, եւ պարոն նախագահի առաջարկները, եթե դուք կարդաք, արգոս նախարարի միգուցե առավոտը դեռ չեք ասել կարդաք, եթե հիմա գնաք եւ կարդաք ազգային ժողովի ընդմիջմանը, կտեսնեք, որ նախագահ Սարգսյանի առաջարկներն ու թեզիսները տեղ են գտել արգոս նախարարների հայտարարության մեջ, եւ 94 թվականի զինադադարի վերաբերյալ, եւ հետաքննության մեխանիզմերի իրականացման վերաբերյալ, եւ ԵՀԿ գրասենյակի լիազորությունների ամրապնդման եւ լայնման վերաբերյալ, եւ հակառակը Ադրբեջանի առաջարկները, որ պետք է նոր զինադադար կնքել, պետք է դուրս գա 94 թվականի զինադադարից, պետք է հետաքննության մեխանիզմները դնել միայն այնպես, որ երբ որ հայկական կողմը դուրս կգա տարածքներից, չի իրականացավ։ Այսինքն, այն ինչ որ խոսել է Ադրբեջան, ես չեմ ուզում հիմա տենց ամպագորգոր բառեր ասել, բայց կարծեմ Ստեփան Սաֆայանն էր ասել, որ ապտակ ստացավ Ալիևը, թե մի ապտակ ստացավ, թե հայված ստացավ, այդ չեն կարող ասել, բայց այն, որ Վիեննայում միջազգային հանրության եւ Հայաստանի դիրքորոշումները համընկան, գոնե արտակուստ եւ փաստաթղթի հայտարարության տեքստով, տեսքով, սա ակնհայտ է, եւ աստը երկու կասիկ լինել չի կարող։ Այս փուլում այսքանը, դրանից հետո արդեն կտեսնենք։ Ռուսաստանի վստահության Լավրովը հայտարարեց, որ այս հանդիպումը նախաձեռնել է Միացյալ Նահանգները, մի փոքր նսեմ անում է Ռուսաստանի այսպես նախաձեռնողականությունը։ Երեք համանախագահներն են, համանախագահ երկրներն են շատ ակտիվ աշխատում են, եւ գոնե Ղարաբաղյան կարգավորման հիմնահարցում հրապարակայնորեն Ռուսաստանի, Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգների կարծիքները այստեղ համընկնում են։ Եվ մենք տեսանք, որ մեկ անգամ չէ, որ Քերին խոսել է համանախագահ երկու մյուս երկրների անունից, Լավրով Երևանում խոսել է երկու մյուս երկրների անունից, շատ կարևոր է, որ այո, նրանք միասնաբար, եթե Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները բազում հարցերում այդ նաեւ Ուկրաինայի հարցում ունեն տարաձայնություններ, ապա մենք տեսնում ենք, որ Ղարաբաղյան հիմնահարցում Ռուսաստանը, Եվրամիության եկեղեցի Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները միասնական
հայտարարություն են անում, որը համահունչ է հայկական կողմի և նախագահ Սարգսյանի թեզիսներին։